1.5 միլիոն Vivaro նարդու զարիվերու, կաղա նարդու կեշ խաղերը, Vivaro։ Բարև ձեզ, մենք առաջինի ուղիղ եթերում ենք, որվա քննարկմանը կմասնակցեն Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Սիմոնյանը, իմ Լուսավոր Հայաստան խմբակցությունից, Համազատ Դանիելյանը Ազգային ժողովի պատգամավոր իմ Քայլը դաշինքից եւ Ժառանգություն կուսակցության վարչության նախագահ Նարինե Դիլբարյանը, բարև ձեզ։ Ողջույն։ Եվ այսպես, Արգեդի Նարինե, հունիսի 20-ին արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Դուք որոշել եք ձեր անելիքը արդեն որպես կուսակցություն։ Որպես կուսակցություն, այո, քանի որ քաղաքական ընտրությունները այն միակ քաղաքական գործիքն են, որոնցով կարելի է իրականացնել իշխանափոխություն, սահմանադրական ճանապարհով Ժառանգությունը որոշել է մասնակցել այդ ընտրություններին, բայց այստեղ կան մի քանի կարևոր հարցեր, որոնցից առաջինի վերաբերյալ թերևս մեր ամբողջ քննարկումը կծավալվի, այսինքն թե ինչպիսի ընտրական օրենսգրքով ենք եւ ինչպիսի մեկնարկային պայմաններով ենք մասնակցելու, որովհետեւ դրանից բավական շատ այսպես հետահայաց եզրակացություններ կարելի է կատարել, բացի դրանից չմասնակցելու եզրակացություն։ Ոչ, արդյունքների։ Մասնակցելու վերաբերյալ ես համոզված եմ, որ քաղաքական կուսակցությունները նրա համար են, որ առաջնորդվեն իրական մարտահրավերներով, այսինքն իրավիճակով եւ ոչ թե ենթադրենք այն ցանկալի հեռանկարներով, որոնք կան։ Բայց ընտրությունների արդյունքները արդեն եթե պետականության տեսանկյունից ենք դատում, հին գործող ընտրական օրենսգրքի պարագայում եւ նորի պարագայում կարող են շատ տարբեր լինել եւ իհարկե երկրորդ հարցը, որին չգիտեմ կարող ենք անդրադառնալ թե ոչ, դա այն է, արդյոք այդ ընտրությունները իսկապես պաշտոնապես նշանակված են։ Որովհետև այո, դեռևս մենք գիտենք Հայաստան ռազմական դրություն է, չէ, վարչապետը դեռ չի խոսել իր հրաժարականի մասին, որը իհարկե արդեն հաշվարկները կան, որ պետք է լինի ապրիլի այսպես 20-ից 21-ից մինչև գումարած 1 շաբաթ, որպեսզի այդ հունիսի 21-ը լինի եւ ընդհանրապես մենք հուսով այո, այսինքն հարցականները այդուհանդերձ պարզաբանումները պետք է հնչեն եւ պետք է հստակ լինեն եւ ես կարծում եմ նաեւ վարչապետի կողմից։ Գանք ուղիղ դրան, արտահերթի ինչ մեխանիզմով են գնում, հա, Կարեն, դա է։ Արտահերթի մենք նախնական պայմանավորվածություն, այսինքն երբ գնում էր կոնսենսուս, որ պետք է լինի արտահերթ ընտրություններ, ընտրական օրենսգրքի փոփոխության մասին խոսք չկար, ուղղակի ընտրական օրենսգրքի փոփոխության թեման սկսեց բարձրացնել վերջին 2 շաբաթվա ընթացքում ավելի ինտենսիվացավ շարժումի, որովհետև տեսեք, վերջը մենք նախատեսել ենք երբ համաձայնություն գալը, որովհետև ընտրական օրենսգրքի մասին ազդեցություն չի եղել, հետև մենք ի սկզբանե հայտարարել ենք հետևյալը, որ մենք պատրաստ ենք մասնակցել ընտրությունների բոլոր ընտրական օրենսգրքերով, ինչ տարբերակ ընդունվի, ինչ տարբերակը քննարկվի, մենք մասնակցելու ենք, այսինքն այստեղ ընտրական օրենսգիրքը մեզ համար այդքան էական չի, ինչքան ընտրությունների օրը, որպեսզի մի օր առաջ հանգուցալուծի քաղաքական ճգնաժամը, որովհետև վերջը մենք համարում ենք, որ այս ամեն ինչի իմաստը պետք է վերջնական պետք է լինի քաղաքական ճգնաժամի հանգուցալուծումը։ Ընտրական օրենսգիրքը դրա ընդհանրեն ճանապարհներից մեկն է։ Ցանկալի է իհարկե, որ խաղի կանոնները չփոխվեն այդ ժամանակ, եւ մենք արդեն պատրաստման փուլ ենք մտել, եւ ժամկետներն այդքան կարճ են, այսինքն մինչեւ հունիսի 20-ը շատ երկար ժամանակ չի մնացել, մանավանդ եթե վարչապետի հրաժարականը մինչեւ հաշվենք, այսինքն ապրիլի 20-ից մինչեւ մայիսի 15-ին ընկած ժամանակահատվածում գործող սահմանադրության մայիսի 5-ը ապրիլի 20-ից մայիսի 5-ն ընկած ժամանակահատվածում պետք է վարչապետը հրաժարական կա, որպեսզի սահմանադրության դրույթին համապատասխանի, որ արտահերթ ընտրությունները տեղի են ունենում ազգային ժողովը ցրվելուց ոչ շուտ, քան 30 եւ ոչ ուշ, քան 45 օր հետո, դա արտահերթ ընտրությունների մասին է։ Այդ պարագայում, այսինքն ստացվում է ապրիլի 20-ից մայիսի 5-ն ընկած ժամանակահատվածում պետք է վարչապետը հրաժարական տա Եվ չընտրվի հետո։ Եվ չընտրվի, այսինքն երկու անգամ չընտրվի վարչապետ, այստեղ արդեն կանգնում է այն խնդիրը, որ ժամկետները շատ ավելի սև են։ Ձեռք է բերվել նաև այս մեխանիզմի շուրջ։ Մեխանիզմը խորհրդանացրելու միակ տարբերակը դա է։ Ուրիշ տարբերակ գոյություն չունի, ասենք համաձայնություն էլ չկա այստեղ։ Հա, այս ճանապարհով են գնում, Համազատ։ Աշխուժացիր մի քիչ, Համազատ։ Այսօր եւ 6 շաբաթները շատ ծանր են եղել, բայց դա կարևոր չէ, կարևոր չի ինչ մեխանիզմով են գնում արտահերթի։ Չէ, կարևոր չի մի քիչ ֆիզիկապես հոգնած լինելու հանգամանքը։ Կարևոր այն փաստն է, որ ես կարծում եմ գործընկեր Կարենը չի հերքի, որ ընտրական օրենսգրքի փոփոխությունների մասին եւ դրա վրա աշխատանքների, որին պարոն Սիմոնյանը
այն պատգամից, որ շատ ակտիվ մասնակցել է։ Մենք խոսել ենք ժամանակացույցը հայտնի է եղել խաղի կանոնների մասով, համամասնականի կամ բաց ցուցակի մասով մեր քննարկումները սկսել ենք դեռ ամառվանից։ Ժամանակացույցն են անդրադարձել։ Դե մի քիչ օգոստոսին դժվար էր կանխատեսել, որ ինչա գալու մեր գլխին։ Եվ երբ որ դուք ասում եք, որ պայմանավորվածությունը արտահերթի հետ կապված եղել է, իսկ այդ պայմանավորվածության մեջ եղել է, որ ընտրական օրենսգրքի փոփոխության մեր հանձնառությունը եւ մեր համատեղ աշխատանքը, ծավալուն աշխատանքը դրվում է կողքի։ Դա էլ չի եղել, հետեւաբար դրամաբանական է, չէ, որ այն նախագիծը, որի օրինակ աշխատանքային քննարկումների հետ կապված մենք մասնակցել ենք, Տիկին Դիլբարյանն էլ ներկա կլինի, ես այդ մի դրվագն եմ ասում, պարլամենտի դրվագը չեմ ասում, փետրվարին արտախորհրդանական ուժերի հետ շրջանառված լինելու հանգամանքը նախքան այդ պայմանավորվածությունը իմ քայլը խմբակցության անունից այս նախագիծը շրջանառվել է ավելի վաղ, քան արտահերթ ընտրությունների մասին հայտարարելը։ Սրանք բոլորը փաստեր են, ոչ թե իմ կարծիք, փաստեր են, որ ցույց են տալիս, որ մասնակցել են այդ քննարկումներին բոլոր խմբակցությունները իրենց ներկայացուցիչները։ Տարբեր դրվագներ են, Բարգավաճը վերջի փուլին ավելի пассив է եղել։ Այսինքն բայց Լուսավորի հետ մենք շատ առարկայական խոսել ենք ներառյալ իրենց Խորհրդարանը իմացել է, որ գնում ենք ընտրական օրենսգրքի փոփոխության։ 2023 թվականի ընտրությունները նախատեսված էր, որ մենք պետք է ունենանք նոր ընտրական օրենսգիր։ Չէ, խորհրդարանում իմացել են, որ 2019-ի հունիսին պարոն Սիմոնյանը չի թողի, որ ես ստեմ, երբ որ մենք խմբակցություններով ծրագրել ենք աշխատանքների հերթականությունը, մենք ֆիքսել ենք հերթականություն ընտրական օրենսգրքի առաջին փուլ թիմի մասով, կուսակցությունների մասին օրենք, ընտրական օրենսգրքի փոփոխություններ 2020-ի ավարտ։ Սա անկախ պատերազմ, անկախ համավարակ, անկախ ներքաղաքական ճգնաժամ։ Եվ ես պետքա այս առիթը օգտագործեմ նաև շնորհակալություն հայտնեմ հենց պարոն Սիմոնյանին օրինակ եւ Լուսավոր Հայաստանի, որ այս ընթացքում շատ կառուցողական մենք աշխատել ենք։ Մենք մի ավանդույթ ենք ստեղծել 7-րդ գումարման ազգային ժողով, որ շատ տարածված չի, երբ սկզբունքի շուրջ, որ պետք է փոխել ընտրական եւ բովանդակային եւ հետո համատեղ անգամ համահեղինակել ենք այդ փոփոխությունները։ Շատ բան։ Հիմա մենք այնպես որ դետալների անակնկալ ընտրական օրենսգրքի փոփոխության հետ կապված չկա։ Չէ, անակնկալից բացի եւ ընտրական օրենսգրքի փոփոխությունը նախապայման եղել է համաձայնության խորհրդարանական, թե ոչ։ Քննարկման մաս չեմ եղել, բայց ես չեմ կարծում, որ այն ինչ որ պարոն Սիմոնյանն ասաց, որ համաձայնություն եղել արտահերթ ընտրությունների մասին, ես չեմ կարծում, որ այդ համաձայնության մեջ եղել է համաձայնություն ընտրական օրենսգիրք չփոխելու մասին, իսկ քանի որ ընտրական օրենսգիրքի փոփոխությունը կարող է համաձայնություն լինել, որ ընտրությունների գնում ենք եղած ընտրական օրենսգիրք։ Ես չեմ կարծում, որ այդ համաձայնությունը քննարկվել է, բայց ես ենթադրում եմ այդ երբ որ խոսում ենք, բան, օրինակ, չգիտեմ, վարչապետի ճանապարհային քարտեզում մինչև հունիսին ընտրական օրենսգիրքի փոփոխության մասին։ Երբ որ խոսում ենք իմ քայլը դաշինքի շրջանառած նախագծի մասին, այդ համաձայնությունը եթե այդքան դետալային պետք է լիներ, նաև պարունակեր, որ չի լինում, իսկ եթե այդ համաձայնությունը չկա, որ չի լինում, հետեւաբար մենք շարունակենք այնպես, ինչպես որ նախապես ծրագրել ենք։ Այստեղ ինձ թվում է հետեւյալ խնդիրն է եղել, որ քանի որ պայմանավորվածությունը ընդհանրապես չի քննարկվել այդ հարցը, այսինքն արտահերթ ընտրությունների կոնտեքստում, այ կողմից յուրաքանչյուրը կարել է իր սեփական մոտեցմամբ, այսինքն մենք մտածել ենք, որ ընտրական օրենսգիրքը չի փոխվում, գնում ենք այս օրենսգրքով, այսինքն գործողով, որովհետև ենթադրում ենք, որ ժամկետների հետ խնդիր կար, բացի այդ մենք առաջարկներ ունեինք, ենթադրում ենք, որ վերջո պետքա ադապտացիոն շրջան լինի, այսինքն գոնե ավելի, այսինքն այդ եթե դուք մտցնում եք նոր ընտրական օրենսգիրք, նոր ընտրակարգ, որոշակիորեն հանրության հետ աշխատանքի եւ բոլորի հետ, այսպես ասած, հավասար խաղի կանոններ ապահովելու հետ կապված գործընթացների։ Թե այդ մանրամասն ուսումնասիրի։ Ես համաձայն եմ, բայց մյուս կողմից մենք ուզում ենք միգուցե հանձնաժողովները, որովհետեւ մեր առաջարկ օրինակ, եթե մեր տարբերակը մեծամասնությունը ընդուներ, դա ավելի շատ երկար աշխատատար process է։ Ժամանակը Մեր առաջարկը համամասնական բաց ցուցակներ գոնե առնվազն 40 հոգու համար, այսինքն որպեսզի հնարավորություն ընձեռներ այդ ցուցակով ընտրել վերջո падգամավորներ։ Ինչի՞։ Որովհետև մեր կարծիքով փակ ցուցակը դա հետևյալ խնդիրներ առաջացնում։ Առաջինը ներկայացվածության անդեմությունն է, այսինքն կոնկրետ մարդը падգամավորին չէր ճանաչում։ Իհարկե կարող է ցուցակում մարդկանց ճանաչել։ Քաղաքական ուժը հետաքրքրված է հայտնի մարդկանց ցուցակ ընդգրկելու գաղափարով, բայց մյուս կողմից զուտ մարդը անձնապես ինչ-որ մեկին ընտրելու, ինչ կոնկրետ падգամավոր ունենալու այդ, այսինքն այդ
հնարավորությունից զրկվում էր։ Կոպիտ ասած, ինքը ընտրում էր ցուցակ, որի վրա ազդեցություն չուներ, չէ՞։ Որտեղ վերջնական ցուցակի վրա ես առաջարկում եմ հետեւյալը, եթե թույլ կտաք, հարգելի գործընկերներ, տեսեք, նախքան ձեր առաջարկացի առավելությունները եւ թերությունները քննարկելը, որտեղ դա նաեւ մենք աշխատանքային շատ արել ենք, աշխատանքային կարգով շատ արել ենք։ Եկեք ֆիքսենք, այն ինչ որ դուք ուզում եք, ենթադրում է ժամանակի երկարացում։ Մենք դա հասկանում ենք։ Այո, եւ այդ պարագայում արդեն իսկապես 20-ի հունիսի 20-ի արտահայտ ընտրությունները անիրատեսական են, բայց միաժամանակ Լուսավոր Հայաստանը ասում է, որ մենք չպետք է հետաձգենք, անգամ նախքան 20-ը հայտարարել, ասում էր, որ մինչև հունիսին 1-ը պետք է լինի, հիմա սրա շուրջ համաձայնություն կա։ Այն ինչ որ նախագծում դրված է, դա ավելի բարձրացնում է ընտրակարգը եւ ես նորից առիթ ունեցել եմ որը հնարավոր է արագորեն այո, ընտրական օրենսգիրքը ամենայն մանրամասնությամբ եւ հատկապես այս դրույթով առիթ ունեցել եմ նաեւ քննարկել կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ եւ այնտեղ այդ առումով ի տարբերություն մյուս տարբերակի իրականացման ժամկետի համար խնդիր չեն տեսնում։ Հետևաբար մենք այսօր մեր առավելագույն ջանքը պետք է կենտրոնացնենք ունենալու առանց շատ հետաձգելու հունիսի 20-ը ունենալու լավագույն խաղի կանոններ։ Իսկ երբ որ մենք այս լավագույն խաղի, այո, երբ որ մենք լավագույն խաղի կանոնների մասին խոսում ենք, այստեղ անպայմանորեն պետք է հաշվի առնենք թե հանրության ակնկալիքը, թե ազգային ժողովից դուրս գտնվող կուսակցությունների ակնկալիքները, որովհետև նորից եթե մենք շեշտադրում ենք խաղի կանոնների ընտրություններից փոխելու դրույթի վրա, հազար ներողություն, երկու հանգամանք։ Նախ 2018-ին, երբ որ նման փորձ կար, նույն Լուսավոր Հայաստանը, այսինքն Լուսավոր Հայաստանի առաջնորդի ֆրակցիա չկար, եւ Բարգավաճ Հայաստանը այս փոփոխություններին կողմ էին, որոնք շատ ավելի մոտ էին, շատ ավելի սեղմ ժամկետներով էին։ Երկրորդ, բայց չանցավ այդ նախագծը։ Այո, բայց չանցավ, որտեղ մեծամասնություն չկար։ Երկրորդ հանգամանքը դեռ 2018-ին, որ այդ նախագիծը չանցավ, 2019-ին հենց որ այս ազգային ժողովի նոր գումարումը այսինքն մենք սկսեցինք աշխատել, դա ակնհայտ էր, որ մենք գնում ենք այս ուղղությամբ։ Խոսքը ռեյտինգային պահելու մասին չէր։ Խոսքը ռեյտինգային ավելի լավ այլընտրանք գտնելու եւ մենք շահագրգիռ խոսել ենք, բաց ցուցակ, փակ ցուցակ տարբերակները, բացը հիմա ժամանակային առումով հնարավոր չի։ Հիմա ինչա պայմանավորվում չէ ռեյտինգայինը պետք է մնա, որտեղ դա լինում է խաղի կանոնների փոփոխություն։ Օրինակ, Տիկին Դիդբարյան, ժառանգությունը որպես արտախորհրդական ուժերից մեկը։ Ես քանի որ լայվ գիտեմ հրապարակային հայտարարվել է դրա մասին եւ բազմաթիվ են նման կուսակցությունները։ Ձեզ համար ավելի վերջի պահի խաղի կանոն փոխել այն, որ դուք ստիպված եք նույն ռեյտինգայինով գնաք, թե որ համամասնական ընտրակարգով գնաք։ Ես կարծում եմ ոչ միայն ժառանգության, այլ ամբողջ Հայաստանի Հանրապետության համար շատ ավելի ճիշտ է թեկուզ վերջի պահին կատարել այսպես ընտրական օրենսգրքի փոփոխություն, ամեն ինչով հիմա կասեմ, եւ իդեպ խնդիրը այս ընտրական օրենսգրքի փոփոխության միայն ռեյտինգայինը չէ։ Որովհետև ընտրական այս օրենսգիրքի այդ փոփոխված տարբերակում, որի քննարկումներին մենք մասնակցել ենք, այդտեղ միակ հարցը ռեյտինգայինը չէր, չնայած ռեյտինգայինը այսպես համարում է վճռական, բայց այնտեղ շատ կարևոր կետեր կան, կուսակցությունների այդ նախընտրական արշավում ծախսված ֆինանսական հոսքերի վերահսկողության վերաբերյալ։ Իսկ մենք գիտենք, որ նախորդ ընտրությունները եւ ինչն է անհանգստությունը, հիմա իբրև ենթադրենք ՀՀ քաղաքացի ես ասում եմ, որ ընտրությունները էլի չդառնան ֆինանսական լծակների դրսևորման, այսպես լավագույն մարտադաշտ։ Ընդ որում ես ձեզ ասեմ, ընտրական ցանկացած օրենքի, այսպես գործունակության կամ արդյունավետության աստիճանը որոշվում է նրա արդյունքով։ Եվ մենք պետք է արձանագրենք, որ երկու խորհրդարաններն էլ, որոնք ընտրվել են այս ընտրական օրենսգրքով, անընդհատ բախվել են տարբեր խնդիրների եւ դրանցից մեկը ներկայացվածության այն ցածր աստիճանն էր, այսինքն քաղաքական, իհարկե դուք լինելով գուցե քաղաքական այսպես կարկառուն ներկայացված ուժեր գտնեք, որ դուք արտահայտում եք հանրության բոլոր շերտերի երազանքները եւ իղձերը, բայց քաղաքագիտական բոլոր վերլուծությունները ցույց են տալիս, որ մեր խորհրդարանները տարապում են մեկ ակնհայտ հատկանիշով։ Դուք անհանգստանում եք, որ Երևանյան խորհրդարան կլինի։ Ես օրինակ չեմ անհանգստանում, որովհետև ես տեսնում եմ, որ կուսակցությունները, այո, ԼՀԿ-ն գտնում է, որ եթե փոփոխենք, ապա Երևանյան կուսակցություններ կլինեն, մարզերի շահերը դուրս կմնան, չէ, այդպիսին է դիրքորոշումը։ Բայց ես ուզում եմ ասել, որ չէ, դուք ամբողջացնենք, որ այդպիսի մտաբախությունը ճիշտն ասած արհեստացին է, այն իհարկե կարող է գոյություն ունենալ։ Եվ միևնույն ժամանակ ես էլի նշում եմ, որ փոփոխվում է ոչ
միայն չէ ընտրության այս կերպը, այսինքն վարկանշային է դուրս գալիս, այլ բազմաթիվ հոդվածներ, որ մենք քննարկեցինք եւ տեսանք, որոնք հատկապես վերաբերում են կուսակցությունների ծախսվող այդ ֆինանսական հոսքերի վերահսկելիությանը։ Իսկ ժառանգությունը գտնում է, որ ավելի լավ է այո, վերջին պահին փոխել խաղի կանոնները, եւ ես կարծում եմ, որ դա շախմատային շատ ավելի լավ պարծա կլինի, եւ ճիշտն ասած նոր օրենսգրքով ավելի հնարավոր է շախմատային պարտիաներ անցկացնել, քան թե գործողով, որը իսկապես գնդակ է նաև ֆինանսական, վարչական ռեսուրսների վերահսկելիության բացակայության։ Այսինքն նոր օրենսգիրքը միայն վարկանշայինի վրա չի կենտրոնանում։ Բացի դրանից եկեք հաշվի առնենք այդ կայուն մեծամասնության հետ կապված խնդիրները, երկրորդ փուլի հնարավորությունը, որը կարող է առավել մեծացնել երկրում քաոսային զարգացումները։ Այսինքն թվարկում ես նրան, ինչը պետք է փոխվի։ Այո, ինչը կարող չի կարելի փոխել։ Մի քանի կետով փորձեմ անդրադառնամ, տեսեք, կան դրույթներ, որ իսկապես ճիշտ են, պետք են փոխվեն, մենք համագործակ ենք հեղինակների հետ եւ մենք ուզում ենք փոխել, այդ դեպքում կարող ենք օրինակ առաջարկել մաս-մաս քվեարկել, որովհետեւ ես չեմ ուզում ասենք չքվեարկել վատ իմ կարծիքով ներողություն, ոչ թե վատ, այլ այսինքն իմ կարծիքով այլ տարբերակ առաջարկած ընտրակարգին, բայց ես կարող եմ կողմ քվեարկել ձեր ասած նույն հոսքերի ֆինանսական թափանցիկությանը, ինչը շատ կարևոր դրույթ է։ Ինչ վերաբերում է օրինակ, տեսեք, եւ դուք ասեք համասնականին ավելի շատ կուսակցություն ներկայացված կլիներ, հիմա պատկերացրեք, եթե շեմը լիներ օրինակ 4%, ու 2018 թվականի արդյունքներ լինեին, ազգային ժողովում լինելու էր ոչ թե 3 խմբակցություն, այլ 5, լինելու էր դրան գումարած հանրապետական կուսակցությունը եւ դաշնակցություն կուսակցություն, այսինքն որովհետեւ ընդհանրապես այսինքն երկու համարում եք ողբերգություն։ Չէ, որպես իրողություն, չէ, ես եմ կարծում։ Այսինքն այդ լուսավոր Հայաստանի տեսակետից կարող ողբերգություններ, այն բոնուսային տեղերը 18 տեղերից 11-ը որ բոնուսով դրանք էապես կպակասեն։ Զուտ նեղ կուսակցական որովհետեւ բայց չկա այդտեղ, որովհետեւ տեսեք այ խնդիրը հենց դրա մեջ է նաև եղել, որ այս նոր օրենսգրքի ընդունումը դա չի նշանակում, որ բացառում ենք այդ տարբերակը, որ պարտադիր պետք է մի քանի անգամ ավել խմբակցություններ ունենանք ազգային ժողովում։ Իսկ շատ հետաքրքիր դրույթի մասին խոսեցիք, որը կոչվում է կայուն մեծամասնության դրույթը։ Կայուն մեծամասնության դրույթը ամրագրված է սահմանադրությունով։ Եւ փոփոխել այս պահի դրությամբ, եթե մենք փոփոխեցինք, դա առնվազն, այսինքն հետաձգելու է առնվազն մի ամիս, եթե ոչ ավելի շատ ժամանակով ընտրությունների իրավացի է, բայց սրա հետ կապված անպայման առիթ է եկել, քանի որ մենք միշտ չի որ հրապարակային ենք խոսում, այն առումով որ զուտ աշխատանքային չունեմ, խորհրդարանում հանդիպում ենք, քննարկում ենք տարբեր գաղափարներ։ Հարգելի Կարեն, կհիշես, դեռ փետրվարին, միգուցե անգամ ավելի վաղ, ես ասել եմ, որ եթե մենք կանգ դրսևորենք սահմանադրական փոփոխություններ անելու, դա ամենաօպտիմալ լուծումն էր, եւ այս փոփոխությունների մաս էր կազմում ուրեմն քարոզարշավի ժամկետը մի քիչ ավելացնելը, որը իդեպ փոքր կուսակցություններին է ձեռնտու կայուն մեծամասնության հետ կապված, ԿՀ-ի նշանակման հետ կապված, սրանք բոլորը ուրեմն դրույթներ են, որոնք ազգային ժողովը լիազորություն ունի եւ կարող է փոխել, բայց իմ քայլը բավարար ձայն այլևս չունի դրանք փոխելու համար։ Եվ ես այո, եւ ես անգամ խնդրել եմ որպես լուսավոր Հայաստանի գործընկեր քննարկել կուսակցությունում եւ սրանց հետ կապված դիրքորոշում հայտնել։ Այդ հնարավորությունը ցավոք սրտի մենք բաց ենք թողել։ Դա ամենալավ լուծումն էր, որտեվ չեն կարողացել այդ հարցի շուտ համաձայնության գալ, բայց անգամ այս քննարկումը նորից ցույց է տալիս, որ ընտրական օրենսգրքի փոփոխությունները օրակարգում ա եղել եւ անակնկալ չի լինելու խորհրդարանական որևէ ուժի, անգամ արտախորհրդարանական ուժերի համար։ Անակնկալ չի լինելու, բայց պետք է կարող է հակառակ սևագիրը ուղարկել են արտախորհրդարանական բոլոր ուժերին, որոնք 2017-ին եւ 18-ին մասնակցել են գործընկերներին, նրա վրա ինչի իրական է համարվում մինչեւ հունիսի 20։ Իրական է ընտրական օրենսգրքի փոփոխությունը, սահմանադրականը բաց է թողել։ Եթե ուզում եք սահմանադրական անել, դա նշանակում է առնվազն 1 ամսով հուլիս, դա քաղաքական սեզոն չի, սեպտեմբեր։ Ես կարծում եմ իրատեսական չի վերաբանակցել այդ մոտեցումը եւ այդքան հետաձգել։ Բայց ընտրական օրենսգիրքը լիովին իրատեսական է եւ կարծում եմ մենք այդ կամքը պետքա դրսեւորենք եւ այստեղ մի կարեւոր բան սիգնալ լսեցի ես պարոն Սիմոնյանից, որը ես դրական եմ համարում, բաղադրիչների մասով նստենք, հասկանանք այն բաղադրիչները, որոնք ձեզ ընդունելի են, գոնե այդ մասով մենք կոնսենսուս ունենք, որտեղ այս կոնսենսուսը, որ մենք փորձում ենք ամեն գնով ստանալ, չնայած որ բավարար ձայն ունենք ընտրական օրենսգիրքը անցկացնելու, ստանալ ընդդիմությունից,
դա մի լրացուցիչ դրական ազդակ է լինելու թե համերաշխության հաղթահարման առումով, թե ընտրությունների կազմակերպման որակի բարձրացման առումով, թե նաև միջազգային ուրեմն հարթակում Հայաստանի դիրքորոշման համար։ Սա ակնհայտ լավ լուծում է։ Շատ բարի, բայց բերեք չմոռանանք, որ հիմնական գլխացավանքը էլի մնում է, տեսեք դուք մի քանի էական կետեր նշեցիք, որոնք անհրաժեշտ են ընտրություններից առաջ փոփոխություններ, բայց էլի գլխացավանքը մնում է այդ ռեյտինգային կոչվողը, ճիշտ է։ Եվ հիմնական բանավեճ եւ դիսկուրսը ես ենթադրում եմ, որ սրա շուրջը տարածվելու է։ Հիմա այս խնդիրը ինչ արագությամբ է հնարավոր լուծել եւ որն է լավագույն ձևաչափը այստեղ ձեր պատկերացումը։ Ես կարծում եմ, գիտեք, երբ ժամանակը շատ փոքր է, ցավոք լավագույն ձևաչափ անհնար է ընտրել։ Եթե մենք խոսում ենք այսպես տեսական եւ մենք վերանայինք Հայաստանի ներկա իրավիճակից եւ քաղաքական ուժերի այսպես տրամադրություններից, ես ընդհանրապես կգտնեի, որ իսկապես բաց ցուցակում կա ինչ որ առինքնող գաղափար եւ որը բերում է կայացման։ Միշտ լավ է մարտահրավեր նետել եւ ասել, որ ես եմ ընտրվել, մենք դնում ենք, որ կարեւոր չէ, որ ես երրորդն եմ, թե 10-րդն եմ եւ այլն, դիցուկներ, կուսակցական ժողովրդավարություն եւ այդպիսի առինքնող հասկացություններ։ Բայց ես ինչպես ասացի, քաղաքականությունը արկա իրողությունների լուծում տալու հնարավորությունների մեջ է։ Ցավոք սրտի իսկապես այս պահին կազմակերպել դե պատկերացնում ենք, չէ, այդ հակառակ մասում պետք է տպագրվեն այդ падգամավորների անունները, մեր ընտրողներին պետք է հասցնել այս պարագայում իսկապես նրանց կողմնորոշել, որ նրանք շրջեն, կարդան եւ գործը կիսատ չմնա։ Ժամանակը ճիշտ ասած բավական սուղ է։ Կազմակերպական առումով մենք երբ ենք բաց ցուցակով ընտրություն կազմակերպել։ Ցուցակ չողակի 15 հոգու փոխարեն հետևին պետք է լնասեն 40 հոգու։ Հա, բայց այդ դու կարծում եք 15-ը եւ 40-ը դա համադրելի են։ Եվ եթե մենք հաշվի ենք առնում նաեւ մեր ընտրողների ընդհանրենք վիճակը, պետք է խոսել ընտրական այսպես Իսկ հաշվի չեք առնում այն հանգամանքը, թե որ մեթոդը կբացառի տասովչիկների մասնակցությունը այս ընտրությունում։ Գիտեք, ես կարծում եմ այս պարագայում, այո, փակ ցուցակը, դա միանշանակ է ճիշտ ասած։ Իհարկե, գիտեք, երբ կա անձի շահագրգռություն, ցավի սրտ եկեք արձանագրենք, որ մենք ես ինչու եմ այս պահին նաև գտնում, որ փակ ցուցակը կարող է լինել չարյաց լավագույնը, եթե դա տարօրինակ չի հնչում, բայց արկա իրավիճակում ենթադրենք լինել այն լուծումը, որը վերջապես կդրդի մեր քաղաքացիներին, նաև ոչ թե ընտրել իրենց դյութող անձնավորությանը, որը ենթադրենք կարող է շատ համարել, այլ ընտրել գաղափարները։ Թե չէ ես ասացի, ես դյութող անձնավորությանը, բայց այս դեպքում մեկին են ընտրելու, որովհետեւ դեպքում գոնե ընտրում են, ասենք 15-ի մեջ, դեպքում ընտրելու։ Ինչու մեկով։ Ինչու մեկով։ Այս դեպքում լինելու է, ես համոզված եմ, որ համանախագահական ընտրությունները, այսինքն փակ, դա ընդհանրում է, որ ասենք լինելու է, օրինակ վարչապետի ընտրություն ենթադրենք, այսինքն դա մոտարապես մոդելով նման է լինել նախագահական ընտրության։ Մեկ հոգի, երբ ասենք խոսքունակ հավաքվելու են, ասել են օրինակ, չգիտեմ, համազասպ, վարչապետ, հա, այդ դրույթի տակ բոլորը հավաքվելու են ու փորձելու են տանել կերպարը դնել։ Չէ, բայց կառավարության կազմ կա, միայն վարչապետը փորձը ցույց տվել։ Երկրորդ, երրորդ, չորրորդը, բայց այստեղ պատկերացեք ուժը, որը ստանում է 20-25%, իր հետ տանում է առնվազը, եթե մենք հաշվենք, որ առնվազը կա 101 падգամավոր, դա նշանակում է, որ մի տոկոս ձայնը մի падգամավոր է ենթադրում, 25% ձայնը նշանակում է 25 падգամավոր է։ Ովքեր են մնացած 25-ը, ինչ դրույթով են ընտրվել, ովքեր են գտել, որ այդ մարդիկ պետք է լինեն ցուցակում այդ համարների տակ եւ այլ եւ կուսակցության ներսում։ Կուսակցության համագումարը հաստատում է, ոչ թե ընտրում է։ Դե ինչու կարող է նրանց բացառել, եթե համագումարը չի հաստատում։ Դա դրույթ է, որը բերում է կուսակցական ժողովրդավարությունը, ուղղակի մենք թողել ենք, որ համագումարը ոչ թե հատ-հատ ընտրելու է ցուցակում, ովքեր պետք է լինեն 30, այլ պետք է հաստատեն ցուցակը, որ նախապես իրեն ներկայացված է։ Համագումարը կարող անել երկու բան, չհաստատել ցուցակը, հաստատել ցուցակը։ Ինչ անելու համագումարը։ Ստել նոր ցուցակից Երբևիցե կարող է ասել համագումար, որը դեմ է գնացել քաղաքական խորհրդությունը կարող է ինքը որոշել թե համագումարը ինչպես է ցուցակը բաներ լինում են։ Բայց եկեք թույլ տամ վերջացնեմ, հայ, տեսեք, ինչի հետ կապված, նայեք օրինակ ընտրական օրենսգրքի այս մասշտաբով պարտադրում է բոլոր կուսակցություններին ունենալ թեկնածուներ բոլոր մարզերում։ Անհնար է դու մասնակցես ընտրություններին, առանց թեկնածու ունենալով Սյունիքում, ասենք Շիրակում, Տավուշում եւ այլ, դա պարտադիր պայման է։ Որոշակի ու
նվազագույն քանակը, չեմ սխալվում 5-ն է։ Նվազագույն քանակը առնվազն 5 տեխնացու յուրաքանչյուր տող պետք է ունենա եւ 5-ն էլ եւ առնվազն, այսինքն նշանակում է որ 5-ից 2-ը պետք է լինի քին, հա, այսինքն այստեղ էլ է ֆիքսված, այսինքն եւ քվոտան է ֆիքսված, եւ կանանց քվոտան է ֆիքսված եւ ֆիքսված է մարզային ներկայացվածությունը։ Եթե մենք ընդհանուր գնում ենք 5-ից 5-ն էլ կարող է Երևանը բնակ լինել։ Հա, այսինքն որովհետեւ Պարոնյանը վերջին ընտրությունների որտեղ է ցանտրում։ Երևանից։ Դրանից 1 տարի առաջ նույն ընտրակարգով Վանաձորից։ Հետևաբար այդ աշխարհագրական կապ Հա, բայց հիմա տեսեք հակառակ կողմին եկեք մոտենանք, այսինքն այստեղին չէ լինում։ Կուսակցության մոտիվացիան օրինակ ավելի սուղ սահմանափակ ռեսուրսներով գնալ ու մարզերում մարդ առաջադրել ուղղակի չի լինելու։ Այսինքն ինչ է լինելու։ Իհարկե կլինեն մարզերից ներկայացված մարդիկ։ Ամբողջովին չի լինել, բայց հարցը հետևյալն է։ Այն մարզերը, որոնք օրինակ եթե տեսեք ընտրակարգի նախորդ ընտրությունների ժամանակ ընտրատարածքները Վայոց ձորը եւ Սյունիքի մարզը հանդես են գալիս որպես մեկ ընտրատարածք։ Ինչու՞, որովհետեւ Վայոց ձորի մարզի բնակչությունը 46000 ընտրող ունի, ընտրություններին մասնակցում է 20-22000, այսինքն դա մոտավորապես մի քաղաքի չափ բնակչություն է եւ հետեւաբար այդ մարզը միացրել են Սյունիքի մարզին եւ որպեսզի կարողանան ներկայացնել։ Արդյունքում ինչ է ստացվել, որ Վայոց ձորից հնարավոր ներկայացվածություն չլիներ կամ լիներ, բայց կուսակցությունները փորձել են այլ այդ դիվերսիֆիկացնել եւ մարդիկ ներկայացնել պարտադիր։ Հիմա այս փակ համասնական ցուցակի դեպքում որևիցե պարտադրանք, որովհետև իրականում եկեք տեսեք, քվոտան պարտադրանք է, մենք խոսում ենք կանանց քվոտայի մասին, դա պարտադրանք է։ Կարող եք հանել կանանց քվոտան, ես համաձայն եմ։ Հա, չէ, դուք այնպես 3 անգամ շեշտեցիք, ես կանանց քվոտան մենք համաձայն չենք, մենք չենք համաձայն, բայց դա պարտադրանքի ինչի համար, որովհետև մենք հասկանում ենք, որ ժողովրդավարության կայացման համար երբեմն պետք է դիմել պարտադրանքների, օրենքի տեսքով եւ այդ պարտադրանքը այստեղ դրական էֆեկտ կարող է ունենալ։ Իհարկե չափի մասին մենք կարող ենք վիճել, բայց որ քվոտա պետք է լինի, իմ կարծիքով դա պարտադիր է։ Նույնը նաև մարզերի մասին է վերաբերում։ Մենք կարող ենք վիճել, թե մարզային ինչ ներկայացվածության եւ ինչ համասնությամբ ներկայացված լինի, բայց այն փաստը, որ կուսակցության չես կարող պարտադիր, որ ինչպես ասացի, որ չեք կարող պարտադիր, որ Երևանցին չառաջադրվի լոռիմ եւ ընդհակառակը, նույն ձևի չես կարող պարտադիր, որ կուսակցությունը պարտադիր բոլոր մարզերում ներկայացուցիչ ունի։ Երևանցին լոռիմ լավ է ընտրվում։ Եթե չընդհատեցի Պարոն Սիմոնյան, տեսեք, ձեր հենց բերած օրինակը Սյունիքի եւ Վայոց ձորի օրինակը, երբ որ ձեր խոսքում ասացիք, որ թեև Վայոց ձորը առանձին, բայց կուսակցությունը փորձեցին դեռ ներկայացվածություն։ Դա այն բնական այսպես շահագրգռվածությունն է կուսակցությունների, որոնք հակված են հնարավորինս առավել չափով ձայն հավաքել, որպեսզի ամեն մարզում ունենան այդ մարզի համար վստահելի դեմքեր։ Բայց եթե անգամ այս պարագայում մենք մտածում ենք, որ փակ ցուցակի դեպքում այդ բնական շահագրգռվածությունը բավարար, չի բերեք, քննարկենք արհեստական ուրեմն գործիքների մասին եւ բացասական իմաստով չեմ ասում, ներառվել, ասենք, մարզային քվոտաների մասով։ Մենք գիտենք, որ մենք այնպես ենք աշխատել, որ ցանկացած գաղափար բաց են քննարկելու։ Բաց ցուցակներն էլ կարող ենք ամենայն մանրամասնությամբ քննարկել, բայց ժամանակային հարցն է, բայց տեսեք, բաց ցուցակների առավելությունը, որ դուք նշում եք, ցանկացած ընտրակարգում կան առավելություններ եւ թերություններ, բայց այն առավելությունը, որ դուք նշում եք, որ այդ պարագայում լինում է առաջնորդի մրցապայքար, իրականում մենք իրար հետ համոզվեցինք, չէ՞, երբ որ նայեցինք նման համակարգ ունեցող Նիդերլանդների ընտրակարգը, մենք խնդրել ենք նիդերլանդական էքսպերտները բացատրել։ Այնտեղ գիտեք վիճակագրությունը ինչպես է։ Այնտեղ ոչ թե առաջի 40-ն է, բայց այլ ամբողջ ցուցակն է, բայց որը այո, որը նրանց քվեաթերթիկը դարձնում է այդպեսի լավաշ եւ ծանրաբեռն։ Ուրեմն այնտեղ որպես կանոն ցանկացած կուսակցության առաջնորդ հավաքում է ձայների 80-ից 90%։ Այսինքն ինչի դեմ որ դուք ուզում եք պայքարել, այս համակարգը փաստաթղթավորում է, որ ավելի լավ չի կուսակցության ղեկավարը այսքան ձայն է բերում, որովհետեւ ավանդույթը դեռ այդպես է։ Եվ երկրորդը այդ նոր դեմքեր մեջտեղ գալու առումով էլ այնտեղ էլի վիճակագրությունը ցույց է տալիս, որ 150 հոգանոց մանդատ ունեցող խորհրդարանում յուրաքանչյուր ընտրության ժամանակ եւ վերջերս ընդերել արտահայտ ընտրություններով 3-4 հոգի են առավելագույնը հաղթահարում այդ շեմը։ Այնպես որ մի կարևոր հանգամանք է, դուք պատգամավորների թվականակ չեք քննարկում, հա, երբևէ այս պատգամավորների թվականակը ֆիքսված է 101 սահմանադրությունում եւ եւս 4 ենթադրվում ազգային մասնությունների համար, իսկ մնացած դեպքերում մենք այժմ չենք, որովհետեւ մենք ընտրական օրենսգրքում տեսեք, մենք այլ այս նախագիծը այդ հարցին էլ անդրադառնում, որտեվ գործող օրենսգիրքը այսպես հավանականությունը էապես մեծացնում է, որ այդ թիվը կարող է ավելանալ։
այսօրվա 132 падգամավորներից 27, այսինքն 105 գումարած 27-ը հենց այդ բոնուսների լրացուցիչ տեղերով են, որոնցից 11-ը լուսավոր Հայաստանից եւ 16-ը Բարգավաճ Հայաստան են գնացել, որովհետեւ իմ քայլի ձայները ավել։ Մենք ինչ ենք առաջարկում, որպեսզի խորհրդարանը ոչ թե ունենա այսպես լողացող մանդատների թիվ, որը խնդիր է, գերմանական մոդելից են վերցրել։ Գերմանիայում էլ բողոքում Բունդեստագի ծավալը անգենալով ավելանում է։ Փոխարենը այդ փոքրամասնության երաշխիքը, որ 1/3 ունենալ, այլ կերպով ֆիքսենք։ Այն պարագայում, երբ որ որևէ ուժ կստանա 2/3 ձայներից ավել այն բանի հաշվին, որ այլ ուժեր չեն հաղթահարի արգելապատներ, այդ պարագայում այդ շեմը էապես նվազում է, մինչև այն կետը, որ սրանք ունենան 2/3, իսկ խորհրդարանը կունենան նոր ֆրակցիաներ։ Այսինքն ավելի բազմաձայն կլինի, ավելի ներկայացական կլինի, ոչ թե արհեստականորեն 2-3 ֆրակցիաներ հնարավոր է մի հոգանոց ֆրակցիաներ ունենալ այդ դեպքում ազգային ժողովում։ Հնարավոր չի, որտեղ այնտեղ ֆիքսել են 2%-ից ավել, առնվազն 2-3 հոգի կլինի։ Հա, եթե 2%-ը 2 հոգի առնվազն նշանակում, բայց ես կարծում դա ավելի լավ է տարակարծիք խորհրդարան ունենալու տեսակետից, քան շատ ավելի մեծ թվով падգամավորներ ունեն, որոնք այդուհանդերձ ներկայացված են նույն Դեմատեսեք, եթե գանք հետ գանք մեր օրինակ 2018-ի ընտրությունների հետ կապված 76% է, եթե չեմ սխալվում, քայլը հավաքել, այսինքն 71%, հետևաբար 66-ից ինքը ավելել 5%-ով եւ 5%-ով դա նշանակում է, որ մի ֆրակցիա ավել պետք է մտներ, եթե չէր հերիքացնում։ Այսինքն այդ դեպքում ստացվում էր, որ եւս մեկ կուսակցություն լինելու, ինչը կարող է եթե այս խաղի կանոններով լինել, ներողություն, որ ասում եմ, եթե այս խաղի կանոններով լինել, նվազեցված արգելապատներով այնտեղ ֆրակցիաների թիվը ավել էր լինելու եւ այս խաղի կանոններով բոնուսների հարցը շատ ավելի պակաս է լինելու։ Իրականում ճիշտ է, բոնուս չպետք է լինի, որպես այնպեսի, բայց մյուս կողմից կարող ենք ունենալ այն իրավիճակը, ինչ ունենք օրինակ Երևանի ավականիում, 65 հոգուց 58-ը, չեմ սխալվում, 58-ը ճնշող մեծամասնությունն է, այսինքն ներկայացնում է մի խմբակցություն, հա, իմ քայլը 5 հոգի Բարգավաճ Հայաստանն է, եթե չեմ սխալվում, 3 հոգի Երևանի ավականու ընտրակարգում, այն ինչ որ մենք նախատեսել ենք նախագծում չկան նախատեսված։ Այսինքն իջեցնում է արգելապատը։ Այսինքն այդտեղ ստացվում է թիվը ֆիքսված է 65 հոգի, դա չի ավելանում, չի փոփոխվում, այդ 65 հոգու մեջ, այսինքն տեսականորեն կարող ենք տեսնել, որ օրինակ 65-ն էլ մի ճիշտ հարցեր։ Հիմա ձեր համար սկզբունքային է փոփոխված է եւ հինը ընդհանուր։ Այս պահեդրությամբ սկզբունքայինը մեզ համար ամենակարևորը, որ մենք ունենանք կանխատեսելի խաղի կանոններ, տեսեք ինչու, որովհետեւ ես մի վտանգի մասին կուզեի խոսել։ Օրինակ անցած ընտրությունների ժամանակ 2018-ին իմ գործընկերը ճիշտ հիշեցրեց, որ մենք պատրաստում ենք օրենսգրքի փոփոխության եւ տեսականորեն պետք է փոխվեր, այսինքն պատրաստվել համամասնական ձևով եւ այլ, եւ չփոխվեց օրենսգիրքը։ Ինչ եղավ, որ մենք ստիպված շատ կարճ ժամանակամիջոցում ստիպված պետքա վերաձևակերպենք ու խաղի կանոններին հարմարացնենք։ Հիմա Տիկին Դիլբարյան, այս ձևի հարցն է, պատկերացրեք դուք հիմա պատրաստում եք համամասնական ընտրությունների, չէ՞։ Իմ քայլում օրինակ 5 ձայն չի բավարարում այդ օրենսգիրքը ընդունելու համար։ Այո, լուսավորի 10 ձայն է, տեսականորեն չի ընդունվում, այսինքն օրենսգիրքը չընդունվեց։ Հիմա դուք ինչ վիճակում կհայտնվեք։ Կամ դուք չեք մասնակցել ընտրությունների, կամ դուք եթե ավելի լավ պայմաններով են։ Ես ասացի, ցանկացած քաղաքական կուսակցություն պետք է մասնակցի ընտրությունների, եթե ուզում է ազդել քաղաքական գործընթացի վրա։ Բայց եթե կա հնարավորություն, ես ասում եմ, ինձ համար, իհարկե մենք ցավոք խորհրդարանական ուժ չենք, նաև շատ էլի ավելի ձեռնտու կլիներ, եթե լիներ բաց համամասնական ցուցակ։ Եվ հիմա միայն այդ բանի համար, որ դուք չգիտեմ ինչու ուզում եք, որ միայն բաց համամասնական լինի, մերժել ամբողջ նոր փոփոխված ընտրական օրենսգիրքը, դա շատ խաղի ավելի վատ կանոն է։ Ավելի վատ կանոն չի, ես հավատացնում եմ, բայց կա մյուս երկու տարբերակը, մենք եւ դրա մասին արտահայտվել են շատերը, միայն ես չեմ հիշեցրել, որ մենք այս ընտրական օրենսգիրքին պատրաստում ենք շատ հանգիստ պայմաններում եւ մենք պատրաստում ենք, որ սրանով պետք է լինեն։ Բայց կյանքը այսինքն ենթադրում է, որ մենք օրենսգիրքը այնքան պետք է քննարկենք, բայց դեկտեմբերից սկսած մենք շատ ավելի արագացրեցինք։ Հիմա տեսեք, օրինակ մենք դրույթներ ունենք օրենսգիրքում, որոնք ավելի ուշ են ուժի մեջ մտնելու, չէ՞, ասենք օրինակ այդ նույն հայտարարագրման համակարգի հետ կապված էլեկտրոնային ընդհանուր մի մաս, այսինքն մասնակի, բայց այդ թափանցիկության մասը ես չեմ կարող ասել ամբողջովին կարող ենք ուժի մեջ մտնել, թե չէ, դուք պետք է սահմանեք այդ։ Դա գումարած ինձ թվում է ի հայտ են գալու նոր խնդիրներ
խնդիրներ, որոնք սկսել են ի հայտ գալ նախորդ ընտրական օրենսգրքից, որովհետև նախորդ ընտրական օրենսգիրքը գործողության մեջ դնելուց հետո սկսեց հարց գնալ, որ ինչ-որ խնդիրներ կան եւ այլ եւ այլ։ Օրինակ հասարակ տեխնիկական օրինակ բերեն մատնահետքի հետ կապված խնդիր, եթե սարքի ճշգրտությունը բարձրացնում էր մինչև 100%, նույն մատնահետքը երկու անգամ չէր ճանաչում։ Եվ ստիպված ինչ-որ փոփոխություն, այսինքն բայց դա մինչև չփորձարկես, չես հասկանում ինչ սխալներ տեղի կունենա։ Եվ ես հիմա մտածում եմ, որ մեր այս օրենսգրքի ինչի համար մենք ավելի երկար ուզում քննարկել, որովհետև մտածում եմ, որ կարող ինչ-որ խութեր լինի, որ ես էլ չեմ հասկանում, կարող չենք կիրառել, չգիտենք ինչի կարող ենք բախվել։ Եւ կիրառման արդյունքում մենք այնպեսի իրավիճակի հասնենք, որ չկարողանանք, ասենք, հունիսի 20-ը տեղաշարժելի չէ։ Հունիսի 20-ը տեսեք, հունիսի 20-ը շատ երկար բանակցությունների արդյունքում է ձեռք բերվել։ Համաձայնությունը, որը շատ, ասենց ասեմ, շատ նուրբ է պայմանավորվածությունը եւ ցանկացած օրի փոփոխություն բերելով խնդիրներ։ Մենք դրա համար հակված ենք հետեւյալ ձևով։ Եթե օրենսգրքի փոփոխությունը մեր գործընկերները կհասցնեն, կփոփոխեն եւ պատրաստ են, այսինքն կհետ աշխատել թողանեն, դա իրենց պատասխանատվության ներքո կարող են անել, բայց եթե Բայց դուք կարող եք աջակցել, չէ՞, այդ փոփոխությունների ընդունման գործընթացին։ Մենք աջակցում ենք այն գործընթացին, որը մեր կարծիքով ավելի երկար ժամանակահատված պետք է լիներ։ Այսինքն այստեղ ավելի սեմ ժամկետներում գալ, ասել, որ ստիպել այս օրենսգիրքը ընդունել, մեզ համար դա պետք է ավարտել, մի բան եմ ուզում հարցնել։ Բաղրամյան փողոցը փակ է մնում դեռ, հա? Ճիշտ ասած պայմանական փակ այնքանով որքանով որ այնտեղ կան վրաններ, բայց ես տեսա որ մեքենաներ էին։ Ես ինքս բարբերաբար այդով անցնում եմ։ Դե ոստիկանությունն է փակ պահում։ Ոստիկանությունը։ Այո։ Ոչ ցուցարարները։ Չէ, ոստիկանությունը փակ է պահում, որտեղ այնտեղ ցուցարարներ կան, վրաններ կան, ենթադրում եմ որ վրանների մեջ է ցուցարարներ։ Հետևաբար նաև իրենց անվտանգությունը ապահովել։ Եթե թույլ կտայք, քանի որ պետք է ամփոփենք մեկ նախադասությամբ, ես ակնհայտ է, որ 2021 թվականի ամռան անցկացվելիք ընտրությունները արտահերթ ավելի լավ որակի են լինելու, եթե մենք փոխենք օրենսգիրքը։ Ակնհայտ է, որ կա հանրային պահանջ։ Ակնհայտ է, որ արտախորհրդարանական ուժերի մի զգալի մասը կողմ են արտահայտվել, դեմ արտահայտված արտախորհրդարանական ուժ։ Ես չեմ ֆիքսել դեռևս։ Հա, ոնց որ չկա։ Հետևաբար ակնհայտ է նաև, որ ոչ միայն ֆրակցիայի մակարդակում, այլ նաև անհատական պատասխանատվության մակարդակում, պես падգամավորներ, ում երթումը ենթադրում է ծառայել հանրային շահին։ Եկեք գիշերը ցերեկ սարքենք, պարոն Սիմոնյան։ Եվ ընդունենք օրենսգիրքը։ Ինտենսիվ աշխատենք ցանկացած կետի հետ կապված, քանի որ ես հասկանում եմ ձեր այն մոտեցումը, որ կարող են խութեր լինել։ Միանշանակ իրավացի եք, բայց ակնհայտ վատ կարգավորումները չփոխել այն պատճառով, որ նորի մեջ կարող են որոշ այլ վատեր լինել, որոնք ֆունդամենտալ առումով վատ չեն համեմատածեսանին։ Կարծում եմ հիմնավոր պատճառաբանում չի եւ ինչպես նախորդ 2 տարին ենք մենք կառուցողական աշխատել, ես իմ հույսը չեմ կորցնում, որ մենք առաջիկա 2 շաբաթում կանենք։ Համաձայնեցիք մասնակցել այդ քննարկմանը։ Ոչ թե համաձայն, մենք քննարկմանը միշտ էլ մասնակցել ենք, քննարկման մասնակցել եւ հետո քվեարկել։ Քննարկել դեռ չի նշանակում համաձայնել քվեարկությանը, որովհետեւ ինչպես իմ գործընկերն նշեց, ամեն մեկ իր խղճին մտքին հավատարիմ պետք է քննարկի։ Դե դրանով դուք մարտահրավեր եք մյուս դաշտին։ Մյուս կուսակցություններին, մյուս նաև հանրային կազմակերպություններին եւ բոլոր այն ընտրողներին, որոնք ըմբոշխնել են, որոնց 90%-ը չի ընկալում ռեյտինգային համակարգ։ Եվ եթե թույլ տակ ամփոփեմ, ես հետեւյալը ասեմ, այն օրենսգրքի փոփոխությունը կարող է մեզ տալ նոր որակյալ ու լավ որակյալ ընտրություններ, ես համաձայն չեմ այդքան էլ, որովհետեւ վերջի չգիտենք process-ները ոնց են գնալու, որովհետեւ լավ օրենսգրքով կարելի է կազմակերպել շատ վատ ընտրություններ եւ հակառակը։ Այդ մասով եմ համաձայն, բայց վատ կանոնները ավելացնում են հավանականությունը, որ ընտրությունները վատ են լինել։ Եկեք որպես օրենսդիրներ, որ կարող է օրենսդրությունը փոխել։ Մենք մեր մասը անենք, իրավապահները իրենց մասը կանեն, լրատվամիջոցները իրենց մասը հույս ունեմ կանեն եւ այլն։ Շատ բարի։ Նարինե Դիրբարյան, Համազատ Դանելյան, Կարեն Սիմոնյան։